Aslan Balasi. Alela Chilel zamanakov mitkavor. Et tkavor in jarank chi unetsel. Et tkavor oreri mi ore ճարը կտրած կան չմայրան նազերնին իրան կուշտը. Դար լամի շալում իրեն զավակ չունենալու ցավը. Տկավոր ու նազիրը մասլահատ են անում, որ երկա թե դրե խակնեն, երկա թե գավազան վեր ունեն, աշխարհ աշխար մանգան, բալքա մի իլաջան են, մի մարդ գտնեն դարմանանի տկավորի դարդին, հարնայի սա միտքն արին դարվիշի շոր հական ու ճամփանգան, շատ գնացին թե քիչ գնացին, էդ աստված գիտի, հասան մի մենց գեղի, էդ գեղի գրաղին մի նախրչի կար, նախրչուցը ղոնախախախ ուզեցին, նախրչին ասավ, համեցեք դարվիշ բավալներ, փայ տղով աստվածը մի թիկա հացել ձեզ հմա էլ պահած կլի, ասավ ու նախրջին դարվիշնուն տարավ տուն, օրդախոճախի ղրաղին մի չուլ գցեց, համեցեք հարավ նստեն, ինքը գնաց դուռը իրան նախ իրը հաշվերելու, նախրջուկնիկը գնացել էր աղբուրը ջուր բերելու, կուժը ուսին տուն եկավ, տեղավ իրանց տանը երկու դավրիշ նստած, նախրջուկնիկը ճնաչեց, որ դրանք դավրիշ չեն, մինը թքավորն ա, մինն էլ թքավորի նազիրը, վայ ասավ, այ մարդ, էս սրանց նայեղական տեղն ա, որ ես չկալ կոտը վրա նստացրել ես, ասավ ու թախտի վրա մի խալիչա գցեց, համեցեք հերավ, ասավ թե թքավոր նազիր, համեցեք նստեք խալիչի վրա, թքավորը զրմացավ թե էս նախրջուկնիկը որ դյան գիտի, որ ես թքավորն եմ, ըժու թքավորն ասավ, քիրա, դու ինչ գիտես, որ ես թքավորն եմ, նա ասավ, խիչը գիտեմ, դու փլան թքավորն ես, հիշատակ չունես, աշխար աշխար ման ես գալի, որ մի մարդ ռասկա, քու դարդին դարմանանի, ետ նա նախրջուկնիկն ասումա թե քու դարդին ես դարման կանեմ, ռավոտը որ ծինգլահացին վեր կենաս, հաց ուտես, ճամփանգն ես, ոնց որ ասեմ նհեք անես, մի տարին վրա թքավորի կնիկը տղա կբերի, թքավորը ռազի կացավ, նախրջին էլ մի մոզի մորթեց, Էդրիգունը խորոված արին, բղլամ արին կերան, ըժու քնեցին, ռավոտը ծինգլը հացի թքավորն ու նազիրը վեր կացան, հաց կերան ճամփա ընկան, այն վախտը նախրջուկնիկը ասավ թքավորին թե էս ճամփենն ի կերթաս, այն ղադար կերթաս, էս սարի գլուխը դուս կլես, սարի գլխին աղաքդ մի խնձորքի ծառ կգա, այն ծառի վրա երկու խնձոր կա, երկու խնձորը կպոկես, կտանես մինը դու կուտես, մինը թքավորի կնիկը, ինն ամիս, ինն օր, ինն սհատ որ թմամի, թքավորի կնիկը մի տղա կբերի, ընդով ինչ ուզում ես, ինձ ղալլատ կղարկես, նազիրն ու թքավորը շատ շնորհակալ կացան, թե նախրջուցը, թե նախրջուկնգանիցը, մի բուր ոսկի էլ բախշեցին նախրջուկնգանը, մնաս բարով ասին ու ճամփան կան, ըժու ճամփումը նազիրը թքավորին ասավ թե թքավորն ապրած կենա, նախրջուկնիկը իմաստ ուներ, էն խտտին էլ մի ռեխա կար, էն տղարեխ են որ մենցանա, քու թախտը քարուքանդ պտի անի, թքավորը զրմացավ, ասավ թե դե լավ, հլա մի գնանք տենունք նախրջուկն գա ասաց խոսքը թե դզրվի, ես էդ ռեխին թե սաղ թողամ, նա էլ իմ թախտը թող քարուքանդ անի, ասին ու գնացին, շատ գնացին թե քիչ հասան էդ խնձորք ու ծառին, տե համ որ դուզգում նախրջուկն գա ասացի պես խնձորք ու ծառի վրա երկու խնձոր կա, պոկեցին ու թքավորը ջեբումը դրեց, ուրախ ուրախ ճամփան կան դեպա թքավորի ամարաթը, թքավորը մարաթը հասնելուն պես ջեբիցը հանեց խնձորներու մինը, տվուց կնգանը, մինն էլ ինքը վեկալավ, երկուսն էլ կերան խնձորնին, դուզգուն ինն ամիս, ինն օր, ինն սհատ թմամելու ձյետնը թքավորի կնիկը խտոր ընկավ, մի սիրուն տղա բերուց, ըժու թքավորը շատ ուրխացավ, ետ նա մտքումը դրուց որ նախրջու տղին փչացնիլ տա, էնա երկու մարդ կանչեց, մի ղաթրի բեռը ոսկի շինեց, տվուց այդ մարդ կերանցը, ասավ, «Էս ղաթրի ոսկին կտանեք փլան գեղը, փլան նախրջուն կտաք, ետ նա կասեք, որ թքավորը ձեզան է շատ ռազի աշխարհովը մին, էս ոսկին են նախրջուկն գա հմա խալաթ ղրկելու, ու ասավ, որ ձեր պուճ ուր տղին էլ ղրկեցեք ըստեղ, ես պահեմ հաց ու ջուր տամ, մեն ձծնեմ ետ աշխոլը ղրկեմ, մոնթերի հետ կարթա», նախրջին ոսկին որ տեղավ շատ ուրխացավ, կնիկը որ տեղավ ու թքավորի բսպրանք հիմացավ, տխրեց, չունքի իմաստ ուներ, հսկացավ, որ իր անրեխի գլուխը բալ-բալ քեն պտի բերի, հոժարացավ ու նախրջու կնիկը, ասավ թե ես իմ ռեխին թքավորի տունը չեմ ղրկի, թեկուզ ինչ ուզում անի, նախրջին ջգրվեց կնգավրա,
Ղանմաս, այ ղանմազի ճուտ, թքավորը քուրեխ ինտանում այր անամարաթը, որ իր անտղի հետ կարթա, էն էլ դուղա բուլ չես կենու, էն դուր են ասել, թե բոշիցը փաշա չի լիլ, ետ նա նախրչին կնգան անգան չարավ, զորով տղին ղարկեց թքավորի ամարաթը, դու միասիլ թքավորը այդ տղերանցը թամ բահերարել, թե նախրչ ուրեխ են, որ բերել լիսել եք, ճամփումը մորթեցեք, արնոտ չորերը բերեք իմ կուշտը, ձեզ մենց խալատ կտամ, դե ձեզ մատաղել եմ, էն ինչ են ասել, թե աստծու պահած գառը գելն ու դիլ չի, այդ տղերան սիրտը աստծո խնամքա գցում, դրանք հիմլիշ չեն անում, այդ ուրեխին մորթիլ, միտք են անում ու իրար ասում, թե ադա, հմի ես քյորփա, ուրեխին մենք ոնչ մորթենք, ու սրա մեղքի տակն ընկնենք, չիմնուց լավ նենա, որ գնանք մի գառն առնենք, բերենք մորթենք, այս ուրեխի շապիկը գառան առնեմը թթախենք, տանենք տանք թքավորին, ուրեխեն էլ ճամփի ղրաղին նստած թողունք, ինչ կլի կլի, հլբատ մի աստծասերը լի, վիկունի կտանի կպահի, էն մի հնգերն ասավ, թե ադա, էդ ինչ լավ բան միտք արիր, թքավոր ինչ գիտի, թե էդ շապիկը ուրեխի առնոտնա, թե գառան, համ փորներս վեց վեց անում կկշտանանք, համ էլ էս մեղքի տակ չեն կնգնիլ, ասին ու թենց էլ արի, հարնայիս, տղերքն արզունը, ուրեխի ճամփու ղրաղին թողում են նստած, իրանք ճամփա են ընկնում, գնում հասնում թքավորի ամարաթը, առնոտ շապիկը տանում են տալի թքավորի, թքավորը դրանց մեծ խալաթա տալի, իրանց էլ լավ ղուլուլա դնում, ետ նա ինքն իրան իր միջումը փնթփնթում է, դե հմի նախրչու տղեն թող իմ թախտը քարուքան տանի, այս թքավորին նստեղ թողունք, խաբար նույնիցը տանք նախրչու տղից, նախրչու տղեն էլ են մեր ու միջին, վերի վերանա տեղ միջամբ ու ղրաղին նվում անվում, տեր չկա, տիրական չկա, գեղա մեջ մի ասլանի ինգաջով նանգնում, մի ջուրա նվոց, այդ նվոցի վրա ասլանը գալիսա, ինչ տենում, մի քյորփա նբաղ լուխ ճամփի ղրաղին վերընկած հրեն նղավումա, մեղքի տալիսա, դա իրանցիցը քաշումա այդ նբալուղի բերանը, խեղճ քորփ են ընդեղ սոված, երկու երեք օր մնացած հալում, ասլանի ծիծը բերանը քաշելու հատախ ուզումա ասլանի ծերիցը կուլտա, ղալխարիսա ուրեխեն որ ծծով կշտանումա, ասլանը ետ ուրեխին վերանում տանում իրան տունը, իրան ճուտի կուշտը, էդ ուրեխեն էդ ասլանի ճուտի հետ մենձանումա, կրները հաստանումա, մատները դառնում ամեն մինը մի բիլակիսպես, թիկունքը ոց որ մի հարիր տարեն կաղնանքի ծառ քոթուկ, ձեռը ինչ ծառ գցելի սալում, տկրապոկանելի սալում, ախր գիտեք, ասլանի կաթն ակերել է, հմինչ թավուր հիվանդ, որ մի ոտնանքի ասլանի կաթ խմի, նա էլ հադաղ կսղանա, էն ինչ ասել են, անմահական կաթը, էն ասլանի կաթնա, հարնայիսա, էդ արանքով անցակենում 10-15 տարի, նախարչու տղեն էդ ասլանի ճուտի հետ մենձանումա, դառնումա ոնց որ մի սար, դե գիտեք էլի տղերք ջան, էդ նախարչու տղի հետ խոսուղ չի լել, Սաթի խոսիլ էլ չի գիտենա, նրա կշտին հաց չեն կերել, նա էլ հացուտիլը գիտի ոչ, հարնայիսա նա ասլանի հետ մենձացել էր, ասլանն ինչ ուտեր, նա էլ են ուտեր, օրերի մի օրը թքավոր իրան ամարաթի չարդախումը կաղնած, տուր բիզի աչքն էր դրել, թե տենա ծարերի գլխի ինչ կա, ինչ չկա, մինել են տեհավ, մի ասլան, ասլանի հետ էլ մի սանի նման վեր ու մարդ, մազումը կորած իրար ղունչ են ուզում, թքավորը զրմացավ, ասավ, «Էս ինչ տեսիլքա, որ տենում եմ, էս որ էդ վեր ու մարդին բռնիլ չտամ, իմ թքավորությունը պարապա, էն հադաղը աղեն ու սարզան են, հրամանանում մենձավորն ու հոշունն ու, որ են սարի չորս կրնուցը ծեփ արեք ու սուրա գարեք, էն ղդար հոշունը իրար մոտանա սուրա կանել են, որ ղուշն էլ արանքներիցը չփախչի, չկելը մի տեհած իսանի նման ջանդլուի բռնե, դե ձեզ մատաղ, գիտեք էլի, թքավորի հրամաննա, ովա գլխիցը ձեռվի կալել, որ նրան ընդիմանա, էնա ղոշունը, որ նետ, որը աղեղ, որը թուր, վերջը ես ինչ գիտեմ, հազարումին կռիվանել ու երաս, վեր են ունում ու էդ սարի չորսի կուրը ծեփանում, էնա սուրագանել են ասլանը մինել են ատենում, որ իրանք մնացել են ղափանգի մեջը, էնա ասլանն ասում ա, «Էյ սանողլի, թե իմ կաթը կերել ես, ճղում եմ անց կենում, դուն էլ ճղի, ինձ հետ անց կացի», ասավ ասլանը թռավ, տուր թե կտաս ղոշունի կես տեղը, վատա հզար մարդ իրար գլխի ջարդ ու փշուրելան,
Վեր ու մարդն էլ դրա ետն ու շղեց որանց կենը։ Բնատեն նիմբերին դրա չորս կրնովը պթաթեցին։ Էն ադե թկավորի փորացավնել էդ էր։ Դրան բռնեցին, վեգցեցին, որ մռնչեր ոչ, գետինը ժաշկ էր։ Հարնայիսա էդ վեր ու մարդին բռնեցին տարան թկավորի կուշտը։ Թկավորը շատ ուրխացավ։ Իրան ղոշունին գովեց ու փող բաշխեց։ Էտիսանի նման վեր ու մարդին էլ տարան գցեցին մի օթաղ։ Թկավորի տղեն եկավ թմաշ արավ էդ վեր ու մարդին։ Ետնը հորը ղանչ անքարավ։ Թե թկավորն ապրած կենը։ Ես քեզ միննա թեմանը։ Ես վեր ու մարդ իրավունքը ինձ տաս։ Ես սրան տան ու կանեմ, խոսալ կսովորցնեմ, մեզ պես հացուտիլ կսովորցնեմ, օրինավոր նստել վեր կենալ կսովորցնեմ։ Դե գիտեք էլի, թկավորի էլ աչքի սև ու ցիպտակը էդ մինուճար տղեն էր, խաչով, խունկ ու մոմով ճարած, ուզած ոչ իրա մինուճարի սիրտը կոտրի։ Ասավ, դու գիտես այ տղա ջան, դրա իրավունքը քի եմ տալի, էնա աղաքի սարզանը։ Այդ սահաթը թկավորի տղեն էդ վեր ու մարդին առնում գնումա։ Գնումա ասում, թե չունքի դու ասլանի հետ ես մենձցել, ասլանի էլ կաթը կլես կերած, ըհը քանումը դնում եմ ասլան բալասի։ Աղի սարզանը, էն այդ թկավորի տղեն էդ թասը ասլան բալասում տանումա իրան օթախը, իրան գայդի շոր հագցնում, հացյանումը սվորցնում, ետնա ուտելը սվորցնում, էն գայդի ջրիանումը սվորցնում։ Հարնայիսա գլուխներդ ինչ չավծնեմ, աշխարհումս ինչ գդար որ բան կա, չիմ նու անումն էլ սվորցնումա։ Աժու գնումա թկավորի կուշտը, ասումա թկավորն ապրած կենը, էն ասլան բալասին հեմի ղայդումը խոսալ գիտի, ղայդումը նստիլ վեկենալ գիտի, հնենց որ ամեն բան սվորցրել եմ, իրան էլ հվատացրել եմ, որ ես ու ինքը աղբեր ենք, հեմի ուզում ես թկավորն ապրած կենը, քունազ իր վեզիրներիդ մենձավորներին, չիմն ունել կանչի, ղոնա խարա մեր տունը, ասլան բալասուն չիմն ու հետ էլ ճանաչեցնենք։ Թկավորը տղի խոսքին շատ հվանումը, էնա տղին ասումա, էս որդը դարեքը տենանք, էք ու ծասլան բալասուն դու տուն բերես, ես էլ կանչիլ կտամ մեր մենձավորների։ Էնաքսի օրը չիմն էլ թոփ հենելում թկավորի ամարաթը, ասլան բալասուն էլ տանում են ընդեղ, որտեղ որ թկավորը դիվանը անում, էն վախտը ընդիդերոք մինչիլում եկած, մենակ ասլան բալասին ու թկավորի տղեն են լու։ Թկավորի տղեն ուզում ա գնա հոր կուշտը, ասլան բալասուն ասում ա, թե ասլան բալասի ջան, ես գնում եմ թկավորի ամարաթը, դու ստիկած ինչ բանի ուզում ես ձեռը տու, ես փաթրեթին ոչ ձեռը տաս, ոչ տեղիցը վեր բերես, որ թկավորը տենա շատ կբարկանա։ Ասլան բալասին էլ ասում ա, թե շատ լավ կլի ախպեր ջան, ձեռը չեմ տալ։ Ետնա թկավորի տղեն որ գնում ա, ասլան բալասին փիքրն անում, էրնե գիտենամ թե թկավորի տղեն էդ խի ասեց, թե էդ փաթրեթին ձեռը չտաս, վեր չունես, հլա վեր պտի ունեմ, տենա մինչ թավուր փաթրեթը։ Միտքն արավ վեր բերուց, էն հադաղը թկավորը տուն մտավ, թկավորը տենալուն հադաղ շատ ճգրվեց, ասլան բալասին էլ գիտեք էլի, չոլումը մենձացած օգմին, դեռ գզիրի ձեն չլսած, նա ոչ գիտեր թկավորն ինչա, բթումն էլ կար, քիչ մնաց որ թկավորին ոտնատակի, ասավ, ահա քու փաթրեթը, կերել չեմ, մերել չեմ, ձենդ կտրի, թե չէ սահաթին թախդ ու ամարաթդ քարուքան դեմանում։ Էդ զղալ մղալի վրա տունա գալի թկավորի տղեն, հորը գնա միշանում, թե ասլան բալասուն էլ մի ղայդով արխեինացնումա, որ ասլան բալասի ջան, իմ հերը քի ճնաչիլ չի, հենց գիտացիլա ուրիշ մարդ ես չգրվելա։ Աժու ասլան բալասին քաղաքավարի թկավորին մեղա ա գալիս, ետն ասումա, թկավորն ապրած կենը, էդ փաթրեթը քու ինչիննա, որ թողում չես ձեռ տան։ Թկավորն էլ նրան մին պատմումա, թե էդ փաթրեթը քանի տարի ա ես սիրել չեմ, դաղտ աժդահը աղբեր ունի, ինչ գդամ որ ղոշ ունեմ տանում, չիմն ունել ջարդում են, կարում չեմ որ ինձ հմա բերը, իլա ճս կտրելա նրա փաթրեթը քաշիլիմ տվել, փաթրեթովը ավասը սառնում է։ Էն ասլան բալասին էդ խոսքի իմանալուն հադաղ թկավորին ասումա, թե թկավորն ապրած կենը, էտա դու մենձացել ես, թե իրավունք կտաս, էք ու ձև էդ աղբորս վեր ունիմ, գնա մի աղբորս հմա էդ աղջկանը բերը։ Թկավորի խելքը մի կոծի մնաց, որ գլխիցը թռչի, ասավ, ասլան բալասի ջան, ես ինչ գդամ որ ղոշ ունեմ տարել, էնան իրավ տնաքանդնին չիմն ունել ջուրն են մաղել,
դու ո՞նց պտիս բերիլ են աղջկանը։ Ասլան Բալասին ասավ, թքա որ նա փրացկենա։ Ես ասլանի կացն եմ կերել, են կատն ինձ հարամ կլի, որ ես կարենամ ոչ այդ աղջկանը բերեմ։ Թքա որը շատ ուրխացավ, ասավ, Ասլան Բալասի ջան, իմ խազն ու դուռը քե հիմա բաց է, ինչքան ոսկի ուզում ես վիկալ, ինչքան ղոշուն ուզում ես վիկալ, թակ այդ աղջկանը կարենաս բերես։ Էն Ասլան Բալասին էլ թքավորի ջուղաբը տալիս է, թե թքավորն ապրած կենա։ Ինձ ոչ ոսկի ա պետքը, ոչ ղոշուն, էն ա քուննենն էլի, որ ինձ սմա մի երկա թե գուրս շինել տաս, երկու իմ բոյն, խլանքլիքս հասունութինը, որ ձերս բռնիմ ու գնամ իմ աղբոր հետ։ Թքավորը ռազի կացավ, էն սահա թկան չիլ տվուս դարբնուն, հրաման արավ, որ Ասլան Բալաս ու հմա մի մենց գուրս շինե։ Էքսի օրը մի մենց թքավորի տղի հիմա բերին, մինն էլ Ասլան Բալասու, թքավորի տղեն իրան ձին նի էլավ, Ասլան Բալասուն էլ ասավ, թե աղբեր ջան, էդ ձինքի հիմա են գրախտել, դու էլ դրան նիլ գնանք։ Ասլան Բալասին ասավ, աղբեր ջան, էս ձեր բերած ձին իմ գուրզը կարալ չի տանի, ինձ ոնց տանի, դու քու ձին նստի քշի գնա, որ կռան վրա որ գնալ պտենք, ես էլ քու ետնա կգամ, էն աղեքի սարզանեմ։ Ասլան Բալասին ու թքավորի տղեն գնում հասնում Դունյա Գյոզալի օղտ նախպոր Ամարաթի աղաքը։ Ետն Ասլան Բալասին ասում է իր նախպորը, թե աղբեր ջան, դու մեր ձի ու կշտին կաց, վախ ես ոչ, ես հալալ մի գնամ սրանց Ամարաթը, տենամստի ով կա, ինչ կա, ինչ չկա։ Էն Ասլան Բալասին վերակենում գնում մտնում է այդ Ամարաթը։ Այդ Ամարաթի միջին մի աղջիկ ա տենում, մի սիրուն հուրի մալակ աղջիկ, որ արևին ասում ա, դու դուս մի կալ, ես աշխարհքին լիս կտամ։ Էն անդ մերլի Ասլան Բալասի, աղջիկը դրան տենալուն պես ասում ա, թե իսան, իսան օղլի, օծն իրան պորտովը, խոշն իրան թևովը, իմ աղպորտան ծահից ես սհաթովը չեն կարում անցկենան, դու էդ քանի գլխանի ես, որ եկել ես։ Ասլան Բալասուն էլ դուք խո գիտեք, էդ խոսքերի տակը մնացողը չէր, ասավ, աննման սիրուն աղջիկ, ես փլան թքավորի տղեն եմ, որ քանի հետ ղոշունով եկել էր, որ քեզ տանի, կարացել չէր, հմի ես նրան տղեն եմ, եկել եմ իմ զվարթի զորովը քեզ իմ աղբոր հմա ուզեմ մարդի մարդանա, ասում եմ ձեզ, թե ընդիմացակ, ես սարերը ձեր գլխին փուլ կացեմ, չուս տարը, աղբորտանցը դիմացարը, որտեղ էլ որ են, որ գան, ես քեզ նամարդութինով տանողը չեմ։ Ես խոսքերի վրա Դունյա Գյոզալի սիրտը մի քիչ մնացել էր, որ պատրի։ Ասլան Բալասին ասավ, աննման սիրուն աղջիկ, վախ իր մի, ես քեզ ձեռ տվողը չեմ, դու քու աղպորտանցին շանց դուր։ Դունյա Գյոզալի լիզուն, որ վախիցը կպել էր քիմքին, բաց եղավ, սիրտ առավ, խոսաց Ասլան Բալասու հետ, ասավ, իմ աղբերտ ինքը օխտը սարի քամակին 40 դևի հետ կռիվ են տալի, էս օխտը տարի արեն, նրանք ուզում են, որ գան ինձ փախցնեն, հրես ես բարդանի ջվալի հացն են, էրնեք միջին աղբերս գալ տեր, որ տանի, հմա եկավ ոչ, հլբատ նրան մի բան ա պտահել։ Էն Ասլան Բալասին տեղիցը վերաթռչում ասում Դունյա Գյոզալին, թե աննման սիրուն աղջիկ, արի ինձ ու քո աղբորտան սամ թշանց դուր, ես իմ աղբորը թողնում եմ քեզ մոտ, իրար հետ կկենաք, հնչկել ես գնամ քո աղբորանցը քոմ ականեմ, դևերին ջարդեմ, նրանց կամքովը գամ քեզ իմ աղբոր հմա ուզեմ, ասավ Ասլան Բալասին ու բարդանի ջվալը գցեց գուրզի ծերը, դրուց ուսին, մնակ բարի չքել իմ ետ գալը, ասավ ու ճամփա ընկավ։ Ասլան Բալասին գնում ա գնում, օխտը սարի գլուխը բրցրանում, մտի կատալի տենում, որ դևերն ու օխտ աղբերը կռվել են, բեզարել հմել դինջանում են, միտքն անում, թե ինչ անեմ տեր աստուծ, թե քիչ որի կուրը գնամ, շատ որը կասի գորոզութին արավ, թե շատ որի կուշտ ընկնեմ, ախար քիչ որը կասի, մթամ նրան քիչ են, մինն է լավելացավ, լավ նենա գնամ բարով տամ, որ կուրը չուստ բարովս կառնու, ճուղաբս կտա, նրա կուրը կկանգնեմ, ասավ ու գնաց, գնաց օրթախումը կաղնեց, բարի աջողում ձեզ, ասավ, օխտ նախբերը չուստ ասին, աստծու բարին քեզ, բարդանի ջվալը տարավ նրանց աղաքին վեր դերուց, օխտ նախբերը մնացին զրմացած, աղբեր ասին, էս ջվալը մերն ա, էս հացը մերն ա, բայց մարդն ովը,
Ետ լասնամ բալասինա սումախտ նախպորը, թե ես վլան թկավորի տղեն եմ։ Եկա, որ ձեր քիրը ուզեմ իմ աղբոր հմա։ Եկա, տեհա, որ դուք կրիվ եք եկել դևերի վրա։ Ձեր պաշալներ ջվարումը լիքը ընդեղ դրած էր։ Ես ուզեցի ոչ, որ նամարդութենով ձեր քիրը տարածել եմ։ Եկա, մարդի մարդանա, ես դևերի հետ կռվեմ, սրանց կտորեմ, իմ հունարն էլ ձեզ շանց տամ։ Ետ նա գնեմ ձեր քիրը տանեմ։ Հմի դուք հաց կերեք, ես ես դևերի հետ մի քիչ զրից անեմ։ Են ասնան բալասին ասումա գուրզը վեր ունում աղակ գնում։ Հեյ, դևեր, դուք ինչ չարչարեցիք, քարեք հարգցեցիք։ Ես եկա, որ դունյա գյոզարին իմ աղբոր հմա ուզեմ։ Եկա, տեհա, որ նրա աղբերտ ինքը ես օղտը սարի քմակին ձեզ հետ կռիվ են անում։ Հմի ես եկել եմ, որ սրանց հաշիվը ձեզ հետ վերջացնեմ։ Մի ջան, ես 40-ը դուք, մեյդանն էլ մենց։ Ով ղոչախա, դուզ գա։ Էհե, իմ գուրզանը, հուրբանը լիցես։ Դևերը տեհան թե չէ, գորոզի պես մինը մնի ետն ուծ վրա թափեցին ասնան բալասում։ Հմա չիմն էլ ասնան բալաս ու գուրզին հուրբան էլը։ Գուրզը քաշեց կտորից, ջարդեց, ալ իր աղցան արավ դրանց։ Ետ մտի կարավ, որ օղ տնախպերը վեր կացան ու փախչում են։ Ասլան բալասին դրանց քմակից ձեն տվուց, թե «Այ վախ կոտներ, էդ ուր եք փախչում»։ Օխտնախպերեն սահաթը ետ դարան, ասլան բալասուն ասին, թե «Փախչում չենք, աղբեր ջան, ստեղ ենք»։ Ասլան բալասին ասումա, «Դե եկեք դինջանանք ստեղ, սրանց հետ կռվեիք, թե էլ դևերը կան ձեզ հետ կռվող»։ «Չէ», ասում են, «աղբեր ջան, մենակ սրանք էին մեզ հետ կռիվ տվողնի»։ Ետ նա նստում են, ասլան բալասու հետ օխտ աղբերը հաց ուտում դինջանում։ Թող դրանք ըտի հաց ուտեն, խաբարը տանք թքավորի տղիցը։ Թքավորի տղեն ու դունյա գյոզալը այդ օրը իր ուր հետ զրից են անում։ Իրար բրդագզի են տալի, ետ նա ճաշի վախտը, դունյա գյոզալը գլուխը դնում է թքավորի տղի գոքումը, թե ասենց քիչ քնեմ։ Թքավորի տղեն տենում է, որ դունյա գյոզալի հուսքի տակին բանալիքներ կան։ Միտքն անում ասում, թե հազիր սա քնածը, հլա այս բնալիքնին վեր ունեմ, ես փակած դռները բաց անեմ, տենամ ես օթախում ինչ կա։ Հարնայիս ա թքավորի տղեն կամած բալնիքներ են հանումա, դունյա գյոզալի հուսի տակիցը գլուխը կամած վեր դնում բարձի վրա։ Մի դուռը բաց անում, տենումա, ինչ թավուր աս ու կրակ ասես, էն տանը կա։ Ուզումա, որ էն մեկ էլ դուռն էլ բաց անի, գնումա էն էլ ա բաց անում, էն էլ նրա պես կրակով է լիքը։ Հարնայիս ա գլուխներդ ինչ ցավեցնեմ, օխտը դուռն լում ա իրար միջի, վեցն էլ բաց անում, վրա օխտը որ բաց անում, տենում ա մի դև ժնժելներով կապած, ընդեղ հրեն մռնչում ա։ Դևը թքավորի տղին տենում ա թե չէ, ասում ա, «Իսան, այ իսան օղլի, աստծու խաթեր հմա, էն տաշտի ջուրը մոդիկ դիր խմեմ»։ Թքավորի տղեն ջուրը մոտեցնում ա դևին, դևը մի կումով ջուրը խմում ա, զվարթ ա գալի, տամարնին մռնչում ա կապած ջնջիլը հար իր տեղից կտրատում, վեր կենում թքավորի տղեն մի լավ սիլլա տալի, թքավորի տղին վեր անգնում, նղավում, դևը գնում ա դունյա գյոզանին վեր ունում ու փախչում։ Թող դևը դունյա գյոզանին փախցնի, թքավորի տղեն էլ ընդի նղաված մնա, մենք խաբարը տանք ասլան բալասուց ու օխտ աղբորիցը։ Օխտ նախպերն ու ասլան բալասին հաց են ուտում վերջացնում, վեր են կենում իրար հետ ղայդու ղզերի ցանել են տուն գալի։ Գալիս են ինչ տենում, ոչ դունյա գյոզալն ահնդի, ոչ թքավորի տղեն։ Տենում են օթախների դռները բաց, դրանք օթախներն են մտնում ման գալի, գնում են տենում, որ թքավորի տղեն նղաված վեր ընգած ա, տուտ սաղարած, դևն էլ փախած, ըտեղ թքավորի տղի երեսովը ջուր են տալի, նվաղած տեղիցը ետ բերում, իմանում են ամեն բան, թե ինչ այլել։ Էհե, ասում են, ասլան բալասի, ձեր բանը խարաբայել են, էս 3 տարի ա էդ դևենին մենք տուտ սաղեինք արել, դա եկել էր, որ մեր քիրը փախցնի, հմի քո աղբերը ջուրը մոտեցրել ա, նա ջուրը խմել ա ու զվարթը տեղն ա եկել, ճնջիլնին կտրել ա ու դունյա գյոզալին փախցրել։ Ասլան բալասին ասում ա, «Դուք մենակ ինձ նրա տեղը շանց տվեք, ես իմ մոր կաթը չեմ կերածլիլ, որ դունյա գյոզալին ետ չբերեմ»։ Օխտ նախպերը շանց են տալի սև ու սպիտակ ծովի արանքումը դևի տեղը, թե կարաս ասում են, «Հունարդ բանացրու, գնաբի»։ Ասլան բալասին էլ ասում ա, թե «Իմ աղբերը ձեզ ամանդ, դուք աստծուն, ես գնում եմ 40 օրով,
Դունյա գյոզոլը որ գետ նիտակիներ լի, պետք է գտնեմ ու բերեմ։ Դուք իմ ողբորը լավ պահեցեք, չքել իմ գալը։ Չլնեմ չիմանամ, որ դրան դուք խոր լուխտակ։ Կգամ ես էլ են սարերը ձեր գլխին քարուքանդ կանեմ։ Ողջ ախպերն ասում են թե գնա ախպեր ջան, տերը քեզ հետ, մենք քո ախպորը մեր աչքի լսից լավ կպահենք։ Ասլան բալասին գուրձը վեր անում ու ճամփա ընկնում, դպա սև ու սպիտակ ծովեր ու օրթախլը։ Են քշեր ու ցերը կչի ասում, մի գլուխ ճամփայա գնում, գնումա տեղը հասնում, տենումա որ Դունյա գյոզալը դևի ամարաթից դուս եկավ։ Ասլան բալասին գուրձը ձեռին աղակա գնում, Դունյա գյոզալին բարովա տալիս ու ասումա թե եկել եմ քեզ տանեմ, դևը ուրա տեղը շանց դուր, գնամ գրզովս կտոր կտոր անեմ, որ այդ անիծածը էլ մեզ փորձանքի չբերի։ Դունյա գյոզալը նրան ասումա, Ասլան բալասի ջան, իմ ախպերտ ինքը նրան հար իր անգամ կտոր կտորին արել, հմա էլ ետ սղացելա, նրան սպանել ու ճար չկա, թե հնարք գիտես ուրիշ հնարք արա։ Ընդով Ասլան բալասին ասումա Դունյա գյոզալին թե երբ որը տենց ա, առաջ մենք դրա ֆոք ու տեղը պետք ա սվորենք, դու նրան կանես, նա որ գա դու լաց կլես, կասես թե օխտ նոր գնում ես կորչու, օխտ նորից ետ գալիս ես, օխտ նոր քնում, էլ ետ վիկենում կորչում ես, ես մնում եմ ես չորս պատի իրանքումը մենակ, հետս խոսող չկա, ինձ մի ումութ տվող չկա, էսա ես քոնն եմ դու էլ իմ, քու ֆոք ու տեղն էլ այն շանց դու, որ նրա հետ զրից անեմ, ստեղ մնամ ոչ մենակ ողորմելի։ Այն վախտը նա իրան ֆոք ու տեղը կասի, որտեղ էլ որելի, ես կգնամ այն օխտ նորումը կբերիմ, ետ նա դրան կտոր հետ կտոր անիլը հեշտ ա։ Դունյա գյոզալը խոսքը տվուց, որը թենց անի, Ասլան բալասուն տարավ պահեց, որ դևը տենա ոչ, ինքն էլ գնաց դևի ամարաթը, դևը եկավ իրան վախտին հաց կերավ ու ուզեց որ քնի, Դունյա գյոզալը դևին ասավ թե հմի ես քունն եմ, դու էլ իմը, ինձանից ինչ ես ուզում թաքցնես, ախր դու օխտ նոր գնացած ես մնում, երբ որ էլ գալիս ես, օխտ նոր էլ քնում ես, ես մնում եմ մենակ բուբուի պես, ես քեզ ղանչանք եմ անում, որ քու ֆոք ու տեղն էլ այն շանց դու, որ գնամ նրա հետ զրից անեմ, դևն ասում ա, լավ ես անում, երբ որը տենց այն ֆոքին հրե ֆլան սարի տակին մի 12 ոտը նարդիվան կա, էն նարդիվանն ու վերի ոտի տակին դրած մի ղութիկ կա, էն ղութու մեջն էլ երեք ծիտ կա, նրանք են իմ ֆոքին, թե կարաս գնա նրանց գտի նրանց հետ զրից արա, ասում ա դևը ու խորը քունգ մտնում, դու ոչ մեռնիս, թե նա կզարթնի։ Դունյա գյոզալը գնում Ասլան բալաս ու տապարած տեղը, ետ նա նրան ասում ա, Ասլան բալասի ջան, բա ասիլ չես, այդ ստանի թքավորը իրան ֆոք ու տեղը ասեց, ֆլան սարի տակին 12 ոտը նարդիվան կա, վերի ոտի տակին մի ղութիկ կա, էն ղութիկի մեջին իրեք ծիտ կա, էն ծտերը նրա ֆոքին են, հիմի թի իլա ջունիս տես, դե լավ ասավ Ասլան բալասին, կերթ ամ ու որդ ել որելին, դրա ֆոքին կգտնեմ ու կբերեմ, ասում ա ու ճամփա ընկնում, հարնայիս ա շատ ա գնում թե քիչ, հասնում ա դևի ասած սարը, գնում ա 12 ոտ նարդիվանը, վերի ոտը քանդում ա, տակին մի կոծոլ ղութի կա դրած գալի, բերանը մի կոծի բաց անում, որ հրես միջին իրեք ծիտ կա, հմա ասում Ասլան բալասին, անիցված դև, ֆոքի թմի ձեռիս ա, էլ դու կարալ չես ինձանից պրծնես, ղութիկը վեր անում Ասլան բալասին, ճամփա ընկնում դպա դևի ամարաթը, ճամփումը ծտերի մեկի ճիտը պոկում ա, դեն գցում, դևը ընդի քնատեղից զարթնում ա, զարթնում ա տենում ա, որ հիվանդ ա, էլ մխել էլ գալիս ա, որ մոտենում ա դևի ամարաթին, ծտերի մնի գլուխն էլ ա պոկում, դևը ընդեղ վայ մեր այա կանչում, հարնայիս ա Ասլան բալասին հասնում ա դևի ամարաթը, ծիտը ձեռին բռնած, դևի աչքով նա ընկնում Ասլան բալաս ու ձեռի ծիտը, ասում ա այ տղա, էդ ծիտը մի ինձ դու կուլ տամ է, Ասլան բալասին ասում ա, սատկի դժողքի փայլ անիցված դեռ, արք ու ծիտը, ասում ա վրեք իրեք ծտի գլուխն էլ պոկում, դեն գցում, ետ նա գուրզը քաշում ա ու տուր թե կտաս, դևին թիքաթիք ա անում, նոր Դունյա գյոզալին մի խայտով բարով անում, դե այն նման սիրուն աղջիկ, հմի աղբորս աչքը ջուր կտրեց, էլ զուր տեղը ետ չընկնենք, էս դևի ունեցած չունեցածի տեղը շանց դուր, հվաքենք ու գնանք, Դունյա գյոզալ Ասլան բալասուն տարավ դևի ձիանոցը, իրեք ծովի ձի ուներ,
düz berin. İnç gıdar hazine uner bir hevaketin. Yetne dünya göz alnasav te giden voç espatun ninçka. En anitvats deve espatin şat başter. Aslan balasin et imatsav te çe lomu vekalav u et pata skset kandile. Mi kani het tıhtıhkatsruz min el tehav ay ki hraşk. Hres espatitsa mi dur batselav. Mi arap miçitse dusekav. Hey asav, esan oğli. İ mağin et inç esarel. Asav u dzernere gıçets aslan balas u yahamahen havakorets. Aslan balasin el nırana. Երկու աշդհեն սկսեցին գետինը վարացնիլը, ընենց, որ նրանք որ իրար քաշեին, գետինը ժաշկեր։ Նրանց ատամների ճրճրթացնիլը մարդի անկաչնի խլացներ։ Համա աստոց մեր ասլանի բալաս ու կուրն անում։ Էն այն արաբին խուլղուրման թիկնա քաշում ու վեր ունում, գախի վրա թրշում տալի գետնովը։ Ետ նա ասլան բալասին գուրձը վեր անում, որ դրան թիկա-թիկ անի։ Հլեմին էլ են ատենում, որ էտ արաբը դոշը բացարավ։ Ենա գլխի խորխը հանեց դեն գցեց, թե ես քունն եմ դու իմը, այ աշդահա տղամարդ, ինձ սպանիլ մի։ Ասլան բալասին եփորտե հավետ աղջկանը, խելքը գլխից հթրավ, աղջիկ եմ ասում է, նանը մինն էլ պտեր բերի։ Նրա շիմ շատ բոյը, նրա չալ-չալ աչքերը, նրա սպիտակերեսը, նրա ոսկե թելմազերը, երկար վիզը, սատապատամնին, հարնայիս ամարդ ու խելքը կտաներ։ Հնենց, որ արևին ասեր դուս մի կալ, ես աշխրքին լիս կտամ։ Համա գիտեք, տղերք չան, էն աղջկանը մալելա արաբի զանգի, դու մի ասել դունյա գյոզալիցը թաքուն, էտ արաբու զանգ ունելա, էտ դևը փախցրած էլել, էն պատումը պահած, որ էն պատը հնենց պաշտելի սալել։ Էն այրեքն էլ վեր ենք էնում ճամփ անգնում, դբա օխ նախպոր ամարոթը։ Շատ են գալի, թե քիչ են գալի, ճամփին խաբար են ղարկում, օխ նախպոր վրա, թե գնացեք ասեք, որ ասլան բալասին գալիսա, դունյա գյոզալին էլ ավերում, արաբի զանգ ունել ավերբերում։ Օխ նախբերը հլե իմանում են ասլան բալաս ու գալը թե չէ, սիրտները պատրումա։ Դու մի ասիլ, էդ նա չարթքավորի տղի գլխիցը կանաչի են քաղելիս էլել։ Հլե էդ խաբարի իմանում են թե չէ, գալիս են թքավորի տղի ոտներն են ընկնում, վայ քեզ մատախ, մեր աչքի լիս, մեր ասիս փեսա, աղբերդ գալիսա, մենք քեզ հետ հանական էինք, դու նրան բան չի խաբարտաս։ Համա գիտեք, տղերք ջան, կատվի խաղը մկան մահը, օխտ նախբերը նրա հետ խաղան էին, համա նրան մահտ էին, համա թքավորի տղեն իմանումա ու աղբոր գալը չի մտահանա անում։ Օխտ նախբերը վեր հետ են կենում, ասլան բալաս ու աղաքը գնում են, մինելեն են տենում, հրեն ասլան բալասին գալիսա։ Դրանք գնում են նրա ճտովն ընկնում, ուրախանում, աշխարովը մինելում։ Ետ նա այդ տողտ աղբերը, էդրիկունը, էլ պախրա, էլ կղտար, ֆորս են անում, բերում են մի լավ քեֆ են անում։ Էնեք ասլան բալասին ասում աղտ նախբորը, թե դե հմի ինչ եք ասում, էկա ձեր կրվատեղը, դևերին ջարդեցի, ձեզ ազատեցի, դևը դունյա գյոզալին փախցրեց, գնացի նրան էլ թիքա-թիքա արի, դունյա գյոզալին բերի, հմի ինչ եք ասում, էս ձեր քիրը, էս էլ դուք, ես էլ իմ աղբերը, հեմի ձեր քիրի իմ աղբորն եք տալի, թե չէ, ես ձեզ խանչանքանել ու բան չունեմ, ասում եմ ձեր կամքովը տաք, թե չէ աստոց սաղ պահի իմ կուրը, մինել իմ գուրզը, գուրզս կքաշեմ, 40 դևի հարսնիքը ձեզ վրա կգցեմ։ Օխտ նախբերը էս իմանում են, թե չէ, սիրտները պատրումա, ասում են, ասլան բալասի ջան, մեր քիրը չէ, մեր ջանն էլ քիղուր բանելի, ուզում ես մենք էլ դրա հետ գանք քիղուլ ուլանենք։ Համա գիտես, ասլան բալասի ջան, այսօր կաց, գնանք ֆորս իրար հետ, ֆորսի միս բերենք, ռիկունն էլ մի լավ քեֆ անենք, բրավոտը վաղ գնացեք ձեր ճամփեն։ Դու մի ասիլ, էս օխտ նախպոր միտքը խարաբա, մեր ու միջին մի դևերի բնակարան կա, տանում են ասլան բալասուն մի սարի գլուխանում, ետ նա ասում են, թե ասլան բալասի, դու էս մատնովը գնա, մենք էլ էս մատնովը կգանք, էս օրթախումը ինչ ֆորսը լի չիմ կբռնենք։ Ասլան բալասին էլ ասում ա, թե լավ տղեք ջան, մխելից հածանում ա, թե չէ, մինել են ատենում, հվատա 100 դև դբայրեն են գալի։ Ասլան բալասին էլ տենում ա, թե չէ, մի ծառա տկրապոկանում, ճղներից էլ արչ ասես, էլ պախրա, էլ կղտար, էլ արծիվ, էլ լպաստրակ, էլ աղվես, ես ինչ գիտեմ, 1000-ումին ջան լու բռնոտում ճղներիցը կախանում, էդ ծառի ուսին դնում, գուրզն էլ մի ձեռին բռնում, դ
դպայ դեվերաղը գնում, ձեն տալի թե, է, վախլուկ, կաղնեցեք, ուր եք պախչում, կաղնեցեք գամ ձեր մենց թիք են անգաչները թողում, եդեն մդիկ տալի դեվերը ինչ են տենում, միան իրավի մինը հրեզ մի սար շլակած իրանց ետնա վազա տալի, էդ դրանք տենում են թե չէ, էլ ծար ու քարչ են հարցնում, պախչում են, ոնց են պախչում, որ գյուլլա գցեին նրանց հասնիլ չեր, դեվերը գնում են օղթ նախպորը տալի անցկենում, օղթ նախպերն են նրանցից բեթար, սարսափոտած փախչում են դպայ իրանց ամբարաթը, Ասլան Բալասին էլի էդ ծառը ուսին դրած, էդ ֆորսերը վրիցը կախարած գնումա օղթ աղբոր ամարաթը, գնումա դռնիցը ձենա տալի թե, այ իմ աղբերտինք դուս եկեք, ֆորս են բերել, հլա բեջ արեցեք, իրիկնահացի թադարեքը տեհեք, աղբերտինքը դուս են գալի, ահու դողով ֆորսերը տուն են տանում, իրիկնահացը պատրաստում են, իրիկնահացը ուտում են ու քնում, ռավոտը ծնգլահան Ասլան Բալասին վերակենում, դե հասումա, ասեցեք աղբերն իջան, այսօր ինչ մահանա եք ուզում անել, էլ ես կարալ չեմ երկալ մնամ, մահանա շահել են կտրեց, հմի թե մեզ ճամփա եք գցում, ճամփա արեք, թե չէ գուրզս վեր եմ ունում, ձեզ հետ հաշիվս վերջացնեմ, էլ օղթ նախբերը կարացին ոչ ճյուղաբանին, ասին թե հազիր ենք ձեզ ճամփա անելու, ցյանը դուս քաշեցին Դունյա Գյոզալին ու Արաբի Զանգին, Ասլան Բալասին ու թքավորի տղին ճամփա ընկան դպա իրանց քաղաքը, օղթ նախբերն էլ բերին դրանց իրանց պահարը անցկացրին, հարնայիսա, դրանք եկան իրիկնահացի վախտը իրանց քաղաքին մոտեցան, Ասլան Բալասին ասավ թքավորի տղին թե, աղբեր ջան, մենք որ ես բևախտին գնանք, թքավորը հենց կգիտենա, էս աղջկերանցը գտել ենք, քշերս էս հին ճղացումը վեր գանք, կենանք, խաբար անենք թքավորին թե Ասլան Բալասին ու քու տղեն գալիս են, Դունյա Գյոզալին էլ ու մին էլ Արաբուսանգում բերում են, իրավունք ես տարի որ քաղաքը մտնեն, էնա տենց միտք արին ու տենց էլ արին, կես քշերի վախտը թքավորի տղեն Դունյա Գյոզալին ու Արաբուսանգին քնել էին, համա Ասլան Բալասին զարդուն ղրաուլան էր, մին էլ են տեհավ, որ ջղացի լիսածակովը երկու աղունիկ տուն մտան, դրանք խորտիկները հանեցին, մինը դարավ մի պարավ, մինը դարավ մի ազապաղջիկ, ազապաղջիկն ասավ պրավին թե, նանի, նայլ թե հաջանի, գիտես թքավորը Ասլան Բալասու ու իրա տղի համա ինչեր ա հազրել, ի՞նչ ա հազրել Բալա ջան, խորոքնին դեղացա, ձիանը կբերեն աղաքը դեղացա, սսկմի կբերեն դեղացա, հարնայիսա ասոր դրանց հմա ինչ որ բերան չիմ դեղացա, որ Ասլան Բալասին ու թքավորի տղեն կոտորվեն, Դունյա Գյոզալ ու Արաբի Զանգին մնան թքավորին, համատես նանի, ով որ ասի քար դառնա, էս ասին ու են սհաթը խորխները հական թռան գնացին, էն ռավոդա սուբարի լիսը ընկնի ձեր օրին ու արևին, Ասլան Բալասուն էլ աստվածը նեղ տեղից ազատի, վեր կացան Ասլան Բալասին իր հնգորտանցովը ձյանն ու նիելան դպա քաղաքը, հենց քաղաքի ղրաղը հասան թե չէ, տեր աստված, ինչ թաթանեք դուս եկան, էլ զուռնա, դհոլ, էլ պարկապզուկ, էլ լավ-լավ խաղա ասողնի, տաղ ասողնի, ղոշունը ճամփու ես ղրաղն ու են ղրաղը կաղնած, գովում են չիմն ունել Ալան Բալասուն ու թքավորի տղին, մինը դրանց ձիա բերում աղաքներուն, որ նիլ են, Ասլան Բալասին գուրզը քաշում ա թե ետ կաղնի, մինը միրքա բերում գլոխն ա տալի, հարնայիսա գլուխները ինչ ցավեցնեն, թքավորի մի զադին էլ ա տիրանում չեն, Ասլան Բալասին իր հնգորտանցովը գնում ա ջոկ ամարաթը, ընդեղ կենում ու երկու տարի, էդ երկու տարու միջումը թքավորի տղին ըլում ա մի ջուղթ ոսկին քուլ տղա, թքավորն էլ աստ ու իրան օրը արժանավոր մարդիկ աղարգում, դրանց ղոն ա խանում, դրանք գնում չեն, օրերի մի օրը թքավորի տղեն ղնամ աշանում, Ասլան Բալասուն թե, այ աղբեր ջան, էլ մեր հերը բաչնով ուրխանա, որ երկու տղա ունի, երկու հարսն ունի, երկու թոռն ունի, մնի երեսն էլ ատենում չի, մնի հետ էլ ա խոսում չի, հմի քեզ ղանչանք մինն ա թեմանում, քու դարդ ինչա որ թողում չես գնանք, ինձ ասիլ պտես, Ասլան Բալասին ասավ, կասեմ աղբեր ջան, հմա կփոշմանես, չէ փոշմանիլ չեմ աղբեր ջան, քունն են ասես, դե որ ասում ես հա, դե անգաճարը ասեմ, էն ինչ մենք գենք, եկանք քաղաքի վերի կրանը փլիկ ջղացումը որ քշերը կացինք միտը տա, թքավորի տղեն ասավ թե, խիչի միտս, Ասլան Բալասին ասավ, դե որ միտը տա, դեսը մտիկ,
թքավորի տղեն մտիկ տվուց, որ Ասլան պալաս ու չկել ծնկնախ ու փերը քարա դարել, որտե հավետ գլխին ու ծնկներին վեր հատեց։ «Վայ ախպեր ջան, էլ մի ասիլ»։ Ասլան պալասին ասավ. «Չէ, ախպեր ջան, ես ասենց կիսաքար ինձ չրչարիլ չեմ, ես որ ասեի կփոշմանես, սրա համար ասեի»։ Էն Ասլան պալասին ետն ու ծասումա. «Դուք քնածիկ, մինալ տեհը»։ Երկու աղունիկ ջղացիր իսացակովը ներս մտան, խորխները հանեցին, մինը դարավ մի պարավ կնիկ, մինը դարավ ջահել աղջիկ։ Ասլան պալասին հնչկել կռնատակերը քար տարավ։ «Էնա ախպեր ջան»՝ աղջիկն ասավ, «նանի, նա թե հաջանի»։ Գետես թքա, որ Ասլան պալասու մինը լիրան տղ եմա ինչ չհազրել, թե կերակուր, թե ջուր, թե գինի, թե արհղ, թե ձի, վերջ ամեն բան դեղածա, որ դրանք դեղվին ու կտորվին, որ դունյա գյոզալն ու արաբի զանգին մնան թքավորին»։ «Համանանի, ով որ ասի քար դառնա»։ Թքավորի տղեն մտիկ տվուց, որ Ասլան պալասին դառել ամի լեռ քար։ Թքավորի տղեն դունյա գյոզալն ու արաբի զանգին սկսեցին քշերն ու ցերը կլացլիլ, աստծունաղ ու տքանիլ, մատաղնի մորթիլ, աղակներին փող բաշխիլ, ժամ ու պատարակ կանել տալ, պալքա մնի խնդիրքը առ աստված հասնի։ Ասլան պալասին սաղանա, համային լաչ չելավ, հարնայիսա, թքավորի տղեն շատ որ փիքր արավ, ասավ թե, «Էս բանը Ասլան պալասուն ջղացումն էլ ասե, գնամ ես էլ ընդիախ ոտքանեմ, մի ճարըլի»։ Ասավ ու գնաց։ Քշերվա մի վախտը մինել են տեհավ, որ ջղացի լիսացակովը հրեն երկու աղունիկ թրթրալ են տուն մտան, խորխնին հանեցին, մինը դարավ մի պարավ կնիկ, մինը դարավ մի ջահել աղջիկ։ Աղջիկն ասավ, «նանի, նա էլ թե հաջանի»։ «Գիտես Ասլան պալաս ու դեղն ինչա»։ «Ինչա բալա ջան»։ Թքավորի տղեն, որ իրան մի ջուղթ ոսկ է քանքուլ տղեն մորթի, նրան ծարնվը Ասլան պալաս ու քարը լվանա, նա կսղանա։ Ասին ու խորխները հական թռան։ Թքավորի տղեն թազան դան ասում փարկ տվուց, ուրախ ուրախ վիկացավ իրան ծամարաթը վաս տվուց։ Էնա ծեքը գեր, դունյա գյոզան ու արաբի զանգուն ասավ թե, «Չիմն էլ գնացին ժամը, աղոտ քնարին իմ աղբոր հմա, իլա չչելավ, հմի էլ դուք երկուսըդ գնացեք ժամը, բարի ձեր խնդիրքը առաստոց հասնի»։ Նրանք դպա ժամը ուղուել են, թքավորի տղեն դանակը վեկալավ, իրան երեխանց մինը ձեռին բռնեց, տարավ քար դարած Ասլան պալաս ու վրա մորթեց, էն մորթոտած երեխեն տարավ իր տեղը դրուց, թազան դանեն մեկ էլ երեխեն բերուց, Ասլան պալաս ու վրա մորթեց, էլի տարավ իրան տեղը, մին էլ ինչ տեսավ, տեր աստոց, քարը պատրվեց, Ասլան պալասին սաղ սաղ միջիցը դուս եկավ, ուրախանակ ինչ ուրախացան։ Հենց էդ վախտն էլ դունյա գյոզալը մին էլ արաբու զանգին ժամիցը տուն եկան, տեր աստված ինչ տեղան, Ասլան պալասին սղացելա, ընկան դրա ճտովը, ինչ ուրախութին արին էլ կարալ չեմ թե ասիմ։ Հարնայիսա, դունյա գյոզալը հարցրույց թքավորի տղին թե, «Էս ոնց էլավ, որ մեր աղբերը սղացավ»։ Նա էլ նաղել նարավ թե, «Ոնց որ ջաղացներ գնացել, աղունիքների ասածը լսել էր ու կատարել»։ Դունյա գյոզալն ասավ թե, «Աղբատեխիր, բախին ժամը ղրկեցիլ, ռեխանց կուրը, յավոտն էլ ես կբռնեի, որ չրչարվիլ չէին»։ Ասավ ու գնաց ռեխանց կուշտը, գնաց ինչ տեղավ, ռեխը քնոր սարթնել են, իրար հետ փոթի-փոթի խաղ են անում։ Դունյա գյոզալ եկավ թքավորի տղին ասավ թե, «Էդ խի ես ինձ խափում, ուրա թե ռեխանցը մորթել ես»։ Չիմն էլ վազում են ռեխանց կուշտը, տենում են, որ երեխեքը սաղ սալամատ աստծուն փառք են տալի ուրխանում։ Էն էքս յորը Ասլան պալասին էդ քաղաքումը հիասավ լին մանածելիս տալիս, որ չի մտել թոփելեք փլան տեղը, որ դատաստան պետքան։ Թքավորին էլ ասավ թե, «Մեզ հմա թադար եք տես, տիրան խալը չի մեջ»։ Թքավորը, որ իմացավ, շատ ուրխացավ, էլի եղված կերակուրնի հասրեց, որ տղեն ու Ասլան պալասին ուտեն ու կոտորվեն, երբոր թադար եք նեկավ հազրած տեղը, խալխը չիմ թոփելան։ Թքավորն էլ եկավ, որ իրան աչքի ղայքին Ասլան պալասին դատաստան պտի անի։ «Բեր», ասավ, «քու մեզ համար հազրած խորակը բեր»։ «Բենին խորակնին»։ Ասլան պալասին ասավ թե, «Էլիկ, ջամ ջամ հատ, լավ տեհեք, ես էսօր արդար դատասպան պտի անիմ»։ Էն թքավորը, որ մեզ հմա խորակը հազիր արել, առաջ պետք ա ինքը ուտի»։ Դա գուրզը վեկալավ, տենում էս ասավ թքավոր, «Քաղաքդ քարուքանդ կանեմ,
ասում եմ կի, ուրեմն կի։ Այդ վաղտը թքավորի կշտին կաղնած էր իրան Նազիրը։ Նազիրն ասավ. Թքավորն ապրած կինը։ Միտը տա գալի, որ ես ու դու գնացինք ֆլան մենզ գեղը, ֆլան նախրչուտունը ղոնա խնկանք, որ նախրչուկնիկն էլ մեր ղարդին դարմանարը։ Էն ինչ ես քեզ ասի, թե նախրչուկն կա խտտ իրեղ են մենձանալ պտի, քու թախտը քարուքան դանի։ Թքավորը թինը տիրանիլ, միտը տա, թքավորն էլ թե, հա, միտը սա։ Դե որ միտը տա գալի, էտ ասլան բալասին նախրչու տղենը։ Հենց էտ խոսքումը կտաղեց ասլան բալասին։ Կեր թքավոր, քու ձերովը մեզ հմա հազրած խորակ, կեր, թե չէ թախտը քարուքան դեմանում։ Իլաջը կտրվեց թքավորի։ Երկու գթալ վեկ ալավ ու կերավ։ Դեր պատարը կուլ չգնացած, անիծած շար թքավորը իրան էլի գիղակին վեր ու արջի պես սատկեց։ Ասլան բալասին ասավ. «Էս թքավորը էս երկու տարի ա մեզ հմա էս թավուր խորակն ա հազիրանում. Այսօր թմանվեց դրա ճկատի գիրը, ու իրան էփած խորակը, որ մենք պետք ա ուտեինք, իրան ուտացրինք. Գնաց դժողքը, սատանի փայելավ. Տեհեք, սա էր իմ արդար դատաստանը. Այս սհաթին գուրզս կքաշեմ սրա թախտը քարուքանդ կանեմ, տեղը թազեն կշինեմ, ու իրան տղին տեղը թքավոր կշինեմ»։ Ասավ ուր գուրզը քաշեց, թքավորի թախտը քարուքանդ արավ, որ չիմ դեղած էր։ Էնեքսը թազա ուստենի կանչեց, թազա թախտ չինել տվուց, թքավորի տղին նստացրուց թախտին։ Ինքն էլ հետը քարսունոր, քարսունքշեր իրան ծունացած ղոշունով կեր ու խումարին։ Թքավորի տղին թազա հրսանի քարին դունյա գյոզալի հետ պսակեցին։ Ասլան բալասն էլ թազա հրցանի քարեցին արաբի զանգու հետ։ Նրանք շատ տարիներ իրան ծորերը ուրախ անցկացրին։ Դե ինչ ասենք, չար նդի բարին էլ ստի։ Աստան էլ իրեք խնձոր վեր կա, մինը հեքյաթասողին, մինը ագաճանողին, մինն էլ ալամաշխարքին։